Կատիվին ներկայացնում է։ Ամբողջ կյանքս մի երազանք եմ ունեցել, որ ես իմ ընտանիքն ունենամ, իմ կինն երեխեն։ Ես շատ կուզենայի, որ իմ տղեն դուրն էիր։ Հուսով եմ երբևէ կհանդիպենք։ Քեզ բարի ճանապարհ։ Միշե։ Կնոջ անունը Անուշ է, երեխայի անունը Լիլիթ։ Ես քեզ մի առաջարկություն կանեմ։ Շատ լուրջ առաջարկություն, համո։ Ու կախված քո պատասխանից, ես կորոշեմ քո հետագա ճակատագիրը։ Ամենտեղ էս ալիքը կա։ Բացո՞վ է էս ալիք։